Ժամանակ կար ժամանակ, կյանքում եթե շատ հաջողակ ես, ամենադժվար պահին կհանդիպես մի մարդու, որը կփրկի քո հոգին, կստիպի քո սիրտը կրկին բաբախել աննորմալ ռիթմով և բարձրաձայն ծիծաղել քո արցունքների միջով. Դու կհասկանաս, որ այդ պահին ոչինչ այնքան ուրախություն չի բերում, որքան այդ մարդու հետ շփումը, քեզ նայով նրա աչքերը, որում կտեսնես ամբողջ աշխարհը ուրիշ գույներով, և նշանակություն չի ունենա քեզ համար, թե ինչ կա ձեր մեջ այդ պահին, ընկերություն թե ավելի քան. Հիմնականում կարևորն այն է, որ դու կրկին կսկսես ժպտել, ապրել նորովի, կսորորես վստահել, վստահել գրողը տանի, հասկանում ես,